Ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանով այսօր ավարտվեց հերթական նստաշրջանը։ Ընդդիմությունը դարձյալ ներկա չէր, իսկ հարց տալու համար հերթագրվել էր 4 պատգամավոր։ Պատգամավոր Բաբկեն Թունյանը նշեց, որ դրամը դոլարի նկատմամբ տարեսկզբի համեմատ 12-ից 13%-ով, իսկ 2021 թվականի համեմատ մոտ 20%-ով արժևորվել է։ Եթե պարզվի, որ փոխարժեքը կայունանում է հենց այս միջակայքում, հնարավոր է արդյոք, որ էլեկտրաէներգիայի և գազի սակագների հարցում վերանայման հնարավորություն լինի, որովհետև իրենց հաշվարկների մեջ բավականին մեծ դեր ունի հենց փոխարժեքը։ Հարցին պատասխանեց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, նշելով, որ սակագներում փոխարժեքի ազդեցությունը հաշվարկված է և դրամի արժևորումը բնականաբար պետք է հաշվի առնվի։ Այլ հարցը, թե ինչքանով է այս իրավիճակը դիսկրետ կամ ֆունդամենտալ երկարատև, ես հասկանում եմ ձեր հարցը, որովհետև իրոք չի բացառվում, որ սա երկարատև միտում է այլևս, և նույնիսկ բյուջեով նախատեսված փոխարժեքի կամ սակագնային գործառույթներում որոշված կամ հիմքընդհուված փոխարժեքի համեմատությամբ, այո, սա արժևորված փոխարժեք է, և եթե այլ բաղադրիչներով հավելյալ ճնշումներ չլինեն, վստահ եմ, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այս հարցին կանրադառնա տարվա կտրվածքով։ Թունյանը նշեց, այս պատասխանից կարելի է եզրակացնել, որ որոշակի ժամանակահատված դեռ կհետևեն զարգացումներին, և հետո, երբ փոխարժեքը չփոխվի, սակագնի վերանայման հնարավորությունը կքննարկվի։ Վստահաբար, եթե ես չեմ սխալվում, դա տարվա կտրվածքով է դիտարկվում, փոխարժեքի ազդեցությունը սակագնի վրա, բայց նույնիսկ, այստեղ մի հանգամանք էլ կա, որ ի վերջո նաև կամ նշանակություն կունենա նաև, թե ինչքանով է պերմանենտ այսօրվա իրավիճակը, որ գազի դիմաց հնարավոր է վճարել նաև ոչ կոշտ արտարժույթով, և կարծում եմ համադրմամբ այս հարցին անդրադարձ կլինի տարվա արդյունքներով, և էֆեկտները կարտացվում են սակագնում, վստահ եմ։ Պատգամավոր Արմեն Խաչատրյանը հետաքրքրվեց, թե ամիսներ առաջ ամբողջությամբ վերակառուցված Կապան Տաթև ճանապարհի Տաթև աղվանի հատվածի ճանապարհածածկը ինչու է գրեթե ամբողջությամբ քանդվել և դարձել ոչ երթևեկելի։ Արձագանքեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, նշելով, երկրում ճանապարհի գլխավոր երկու պատասխանատու կա՝ պատվիրատուն, իդեմս պետության և շինարարը։ Տաթև աղվանիում բազմաթիվ օբյեկտիվ խնդիրներ կան։ Խնդիրները եկեք մի քանի մասի բաժանենք։ Մեկը այդ տարածքի կառուցվածքն է։ Խնդրում եմ Սյունիքի մարզից մի քանի պատգամավոր կա, հարցրեք, տեսեք ինչ բարդ ռելիեֆ է, ինչ կավային շերտեր են, ինչ գրունտներ է եւ այլն։ Այսինքն կան օբյեկտիվ պատճառներ։ Երկրորդը, երեք կտորներից մեկը ավելի վաղ է նախատեսված եղել եւ սկսվել է շինարարություն, նախատեսված չի եղել ծանր բեռնատարների համար, նախատեսված եղել երկու շերտ, ոչ թե երեք շերտ եւ այսպես շարունակ։ Մյուս երկու կտորը կառուցվել է բավական արագ, կառուցվել է տրանսպորտային երթևեկությանը զուգահեռ, այդ ամբողջ ընթացքում նաև և եղանակային պայմաններ, և մեքենաների, ծանր մեքենաների առկայություն և այլն։ Այդ ամբողջը հասկանալով, աշխատանքները ավարտական տեսքի չեն բերվել, այսինքն վերջին շերտը չի տեղադրվել, դրանց համար ընկերությունները չեն վճարվել։ Սանոսյանը անդրադարձավ լրատվամիջոցների այն հրապարակումներին, թե դրա համար միլիարդներ են հատկացվել։ Միլիարդներ տվողը մենք ենք, մենք չենք տվել։ Այդ միլիարդները ով է տվել, որ հնչեցնում են։ Չենք տվել, որտեղ աշխատանքը չի ավարտվել։ Ես այս թեման այնքան քննարկվում, այո, բոլորիս խնդիրն է, բարդ ձորակ է, բարդ ռելիեֆ է, կավային շերտ է, 2 մետր ամբողջ շերտը հանելու խնդիր կա, և հիմա մարդիկ հոժարակամ շինարարները, նաև ես շնորհակալություն նաև պետք է հայտնեմ այդ շինարարական ընկերություններին, գնացել անում են այդ աշխատանքը։ Իհարկե դժվարություններ կան մեր համակարգացիների համար, վարորդների համար, բայց բոլորից խնդիրն է։ Հիմա թերությունները վերացնելով գնում են, երկու ընկերության հատվածը միասին մոտ 1 կիլոմետր է մնացել, ամբողջությամբ կավարտեն, թերությունները կշտկեն և երրորդ շերտը կասֆալտապատեն։ Լենա Նազարյանի հարցը եւս Գնել Սանոսյանին էլ ուղղված։ Պատգամավորը հետաքրքրվեց, արդյոք այն համայնքներում, որտեղ ջրի խնդիր կա, խոշորացումից հետո այն լուծվում է։ Ի պատասխան նախարարն ասաց, որ երկրի բնակավայրերի մի մասը գտնվում է Վեոլիա ջուր ընկերության սպասարկման տիրույթում, և այդտեղ պատկերը բավական բարվոք է։ Իսկ նախորդ տարվա ընթացքում Հայաստանի 95 բնակավայրում խմելու ջրագծեր անցկացնելու ծրագրեր են իրականացվել։ Դա Հայաստանի բնակավայրերի առնվազն 10%-ն է։ Եթե տեմպը շարունակվի, խնդրից հնարավոր կլինի ձերբ ազատվել։ Նիկոլայ Ավետիսյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։